Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր, ուզում եմ Մատթեոս ավետարան 16-րդ գլխի 13-ից մինչև 17 խոսքերը ընթերցել, եւ Հիսուսը դուրս գնաց Փիլիպպիա Կեսարիա կողմերը եւ իր աշակերտներին հարցնում էր եւ ասում. Մարդիկ ինձ համար ով են ասում, որ Մարդի որդին լինի։ Նրանք էլ ասեցին. ոմանք թե Հովհաննես Մկրտիչն է, իսկ մյուսները Եղիան, ուրիշներն էլ Երեմիան կամ մարգարեներից մեկը։ Նրանց ասեց. իսկ դուք ով եք ասում ինձ համար, թե լինեմ։ Սիմոն Պետրոսը պատասխան տվավ եւ ասեց. Դու ես Քրիստոսը կենթանի Աստծո որդին։ Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց նրան. Երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, որովհետեւ մարմինը եւ արյունը չհայտնես քեզ, բայց իմ հայրը, որ երկնքումն է։ Ուրեմն Տեր Հիսուսը իր աշակերտներին հարցնում, ասում է, որ ուսա այն դեպքից հետո է, երբ որ ինքը արդեն աշակերտները բավական ժամանակ իր հետ քայլել էին, տեսել էին իր հրաշքները, նշանները եւ նաեւ իրանց էլ իշխանություն էր տրվել, որպիսի իրանք էլ գնային, պիղծ ոգիները հանեին, հիվանդներին բժշկեին, ավետարանը քարոզեին եւ երբ որ վերադառնում են Տեր Հիսուսը հարցնում, ասում է. մարդիկ, ժողովուրդը ինչ կարծիք ունեն, ով եմ ես, ինչպես են ինձ ճանաչում։ Եվ աշակերտները ամեն մեկը Հովհաննես Մկրտիչը, մեկը Երեմիան, Եղիան, ամեն մեկը մի պատասխան տալիս է, որ այսպես են քեզ ճանաչում, որ դու ինչ որ մարգարեներից մեկն ես։ Երբ որ Տեր Հիսուսը հացը բազմացրեց եւ 5000-ից ավելի մարդիկ երան եւ կշտացան, ինչ ասեցին այդ մարդիկ։ Ասեցին, սա ճշմարտապես այն մարգարեն է, որ պետք է գար։ Եվ իրանց սրտերի մեջ կար, որպիսի Հիսուսին բռնեին եւ իրանց վրա թագավոր դնեին, որովհետեւ մարդը ինչ էր ուզում։ Մարդը ուզում է իր համար լավ լինի։ Չէ, իրանց հիվանդներին բժշկում էր, իրանց հարցերին պատասխան էր տալիս եւ այսքանով իրանք սահմանափակված էին Տիրոջը ճանաչելու մեջ, որ եկել է մեկը, մի մարգարե, չգիտեմ, կամ Եղիանա, կամ Երեմիանա, կամ ինչ-որ մեկ մարգարե է, բայց իրանց հարցերին տալիս է լուծում։ Այն ինչ որ իրանք ուզում են, այդ ամեն ինչը կատարվում է։ Չկար մեկը, որ գնար Հիսուսի մոտ եւ ձեռնունայն ետ վերադառնար։ Եվ հիմա Տեր Հիսուսը հարցը ուղղում է իր աշակերտներին, ասում է լավ, դա ժողովրդի կարծիքն է, շատ լավ, իսկ դուք ինչ եք ասում ինձ համար, ով եմ ես, ինչպես եք ինձ ճանաչում։ Եվ Պետրոսը պատասխան է տալիս, ասում է դու ես Աստծո որդին, դու ես Քրիստոսը կենթանի Աստծո որդին, բայց մենք տեսնում ենք, որ սա Պետրոսից չէր, որ Պետրոսը իր անձից սա չասեց, արյուն եւ մարմին չհայտնեց, մարդկային շնչավորը խառնված չէր այս խոսքի հետ, այլ հայտնություն եղավ Պետրոսին։ Պետրոսին հայրը հայտնեց, գիտեք, հոգևոր կյանքը սկսվում է այն կետից, երբ որ մարդու կյանքում լինում է հայտնություն։ Ու ամենամեծ հայտնությունը Աստծո սիրո հայտնությունն է, որ մարդուն լինում է եւ մարդը սկսում է Աստծո սերը ճանաչելու մեջ աճել։ Եվ հետո շարունակության մեջ ասում է Տեր Հիսուսը. Ես իմ եկեղեցին կշինեմ եւ դժոխքի դռները չեն կարող հաղթել։ Այստեղ երկու բան կա, որ կարող ենք ուշադրություն դարձնել, որ նրանից է ամեն բան։ Պետրոսը չէր կարող այդ խոսքերը ասել, եթե չլիներ իրան հայտնություն, եւ երկրորդն էլ որ Տերն է իր եկեղեցին շինում։ Մարդկային գործոնը այստեղ մենք տեսնում ենք, որ զրո է։ Աստծո սիրո հայտնություն։ Ինչի համար է պետք մարդուն Աստծո սիրո հայտնությունը, եղբայրներ, քույրեր, որովհետև մարդը իր հոգու խորքում ինքը չի հավատում,
որ Աստված իրան սիրում է։ Երբ որ կանգնում է դժվարության եւ նեղության առաջ, թեպետ Աստված ինքը ողորմած է, ինքը սիրող է, այդ մարդուն օգնում է, փրկում է, ողորմություն է անում, բժշկում է, իր արևը ծագեցնում է թե արդարների վրա եւ թե չարերի վրա եւ անձև է բերում, բայց մարդը հաջորդ վարքյանին ինքը կարա կասկածի Աստծո սիրո վրա, որովհետեւ ունի այդ չար եւ ապստամբ խոտորված բնությունը, չէ, Եդեմական պարտեզում սատանան հասավ այս գործը արեց մարդու կյանքում եւ մարդի որդին եկավ որպեսզի սատանայի գործերը քանդի, որ գործերը որ մարդը կասկածեց Աստծո սիրո վրա եւ հիմա այս հայտնությունն անում Աստված, այս հայտնությունն անում մարդու կյանքում Աստված, որ ես քեզ սիրում եմ։ Երբ որ մենք կարդում ենք առաջի Հովանու թուղթ 4 գլխի 10-րդ խոսքը, այստեղ գրված է. սրանում է սերը, որտեղ է սերը, սրանում է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ որ նա սիրեց մեզ եւ ուղարկեց իր որդուն քավություն մեր մեղքերի համար։ Սրանում է սերը, սրանում է Աստծո սիրո հայտնությունը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն։ Մարդը չի սիրում Աստծուն։ Մարդը իր էությամբ ապստամբ է Աստծուն, մարդը թշնամի է Աստծուն, մարդը մեղքերի մեջ, հանցանքների մեջ ապրում է Աստծո կամքին հակառակ, գրված է, եւ չի հնազանդվում Աստծո օրենքին, չի սիրում Աստծո օրենքը, թշնամի է Աստծուն։ Բայց հենց սրանում է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն։ Մարդը ինչպես է, սիրում է ում։ Իրան սիրողին է սիրում մարդը։ Իրան բարիք անողին է բարիք անում, իրան բարև տվողին է բարիք անում, եւ այս ամենին հակառակ Աստծո բնությունը լրիվ այլ է։ Աստծո բնության մեջ այդ կյանքն է, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ որ նա սիրեց մեզ, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Սա է գերագույն սերը, այո, եւ այս հայտնությունն է անում մարդու մեջ, եւ սա իմանալ ոչ թե գաղափարով, ոչ թե մարդկային իմաստությունով, ոչ թե մարդկային հասկացողությունով, այլ Աստծո Սուրբ Հոգու հայտնությունից սա պետք է մարդը իմանա, եւ սա հայտնողը Տերն է։ Երբ որ մենք կարդում ենք Մատթեոս ավետարան 11-րդ գլխի մեջ 27 խոսքում հետևյալն ենք մենք կարդում. ամեն բան ինձ տրվեցավ իմ հորից եւ ոչով չի ճանաչում որդին, բայց միայն հայրը, եւ ոչով չի ճանաչում հորը, բայց միայն որդին։ Այսինքն հորը եւ որդուն ոչով չի ճանաչում։ Հոր սերը ոչով չի ճանաչում։ Միայն ճանաչում է որդին, որդուն էլ ճանաչում է հայրը։ Մարդը չի ճանաչում։ Մարդուն փակ է, բայց շարունակության մեջ գրված է. եւ ում որ որդին կամենա հայտնել, եւ ում որ որդին հայտնում է, որդին հայտնել կամ հայրը, իմ հայրը հայտներ, Տեր Հիսուսն ասեց, երբ որ Փիլիպոսն ասեց հայրը ցույց տուր մեզ եւ մեզ բավական է, ասեց Փիլիպոս, այսքան ժամանակ ձեզ հետ եմ, ինչ չճանաչեցիք, ինձ տեսնողը հորը տեսավ, որդու հայտնությունը հոր հայտնությունն է, հոր հայտնությունը որդու հայտնությունն է, Աստծո սիրո հայտնությունը մեկ է, բովանդակվում է մեկ մտքի շուրջ։ Եվ հիմա այստեղ ասում է, որ ում որ որդին կամենա հայտնել, ու շարունակության մեջ ինձ մոտ եկեք ամեն հոգնած ու բեռնավորվածներ։ Այո, երբ որ մարդու կյանքում լինում է այդ Սուրբ Հոգուց լինում է հայտնություն եւ մարդը ճանաչում է Աստծո սերը, մարդուն բացվում է Աստծո սերը եւ մարդուն բացվում է ով է ինքը իր էությամբ Աստծո նկատմամբ, Աստծո հանդեպ։ Այս մարդն է, որ
հոգնած ու բեռնավորված, Իրանից հոգնած ու բեռնավորված այս մարդն է, որ գալիս է Տիրոջ մոտ եւ հանգիստ է գտնում։ Այլ կերպ հնարավոր չի, այլ կերպ մարդը ինքը կասկածամիտ է, երբ որ Երեմիային ընտրել էր Տերը։ Մենք տեսնում ենք, որ Երեմիան ինքը Աստծո խոսքն էր խոսում, ինքը Աստծո մարգարեն էր եւ դրա համար իրան ինքը հալածանք էր կրում թագավորից, սուտ մարգարեներից, քահանաներից, ինքը հալածվում էր, իր ժողովրդից ինքը հալածվում էր։ Եվ ինքը խիստ կասկածում էր, ասում էր Աստված էս ինձ հետ էս ինչ էր անում։ Եվ չէր կարողանում ընդունել, որ Աստված իրան սիրում էր, բայց երբ որ մենք կարդում ենք Երեմիա մարգարեության 20-րդ գլխի 7-րդ խոսքը, այստեղ Երեմիան խոսքեր է ասում, ինքը շարունակության ասում է, ես որ ծաղր եմ դարել ամեն օր, ամենքը ծիծաղում են իմ վրա, որովհետև քանի անգամ խոսեմ, պիտի աղաղակեմ, պիտի բորբոքվեմ, բռնություն է, զրկանք է, որովհետև Տիրոջ խոսքը ինձ համար ամեն օր նախատինք եւ անարգանք է դարձել, այսինքն Տիրոջ խոսքի համար իրան նախատում էին, անարգում էին, գուբն էին գցում, հալածում էին, բայց 7-րդ խոսքում հետեւյալն է ասում. Դու ինձ համոզեցիր, ով Տեր, եւ ես համոզվեցա, դու ինձանից զորավոր եղար եւ հաղթեցիր։ Ինչ համոզեց Տերը Երեմիային, որ Երեմիան էլ համոզվեց։ Հայտնություն եղավ Երեմիային 31:3 գրված է հերվանց է երևացել ինձ Տերը, թե հավիտենական սիրով սիրել եմ քեզ։ Երեմիային անձամբ երևացել էր Տերը, հայտնել էր Տերը, որ ես անդառնալի սիրով քեզ սիրում եմ, հավիտենական սիրով քեզ սիրում եմ։ Երեմիային համոզեց եւ Երեմիան ինքը համոզվեց, որ Աստված իրան սիրում է, դրա համար ողբերի մեջ Երեմիան այսպես է արտահայտվում. լավ հիշում է իմ հոգին եւ խոնարհվում է ինձանում։ Ինչ էր հիշում։ Հիշում էր այդ ամեն տառապանքները, այդ ամեն դառնությունները, որ ինքը կրել էր։ Սրանք ես միտքս եմ բերում, ուրեմն եւ հույս ունիմ։ Տիրոջ ողորմություններն են, որ չվերջացանք, որովհետեւ չպակասեցան նրա գթությունները։ Նրանք ամեն առավոտ նորանոր են։ Մեծ է քո հավատարմությունը։ Իմ բաժինը Տերն է ասեց, իմ հոգին սրա համար նրան եմ հուսալու։ Այո, երբ որ Աստծո սերը բացվում է, մարդը տեսնում է Աստծո հավիտենական սերը, անսահման սերը, մարդու հոգին մեկանում է Աստծո հետ եւ ասում է, որ իմ բաժինը Տերն է, իմ հոգու բաժինը Տերն է։ Եվ հիմա Տեր Հիսուսը այս հարցը մեզ է ուղղում, ով եմ ես ձեզ համար, ինչպես եք ինձ ճանաչում։ Ես ձեզ համար ընդամենը ձեր հոգսերին պատասխան տվողն եմ, ձեր կարիքները լուծողն եմ, ձեր ցանկությունները, ձեր հիվանդությունները բժշկողն եմ, ձեր դժվարություններից ձեզ բեր հանողն եմ, ով եմ ես, ինչպես եք ինձ ճանաչում։ Ինչ է ուզում Աստված։ Աստված ուզում է, որպեսզի մարդը մեկանա իր հետ։ Տեր Հիսուսն ասեց, ես եկա, որպեսզի դուք կյանք ունենաք եւ էլ ավելին, այս վերջի երգը, որ երգեցինք, այն սկզբի տողը այդ մասին էր, երբ որ քույրիկը երգեց։ Ես եկա, որպեսզի դուք կյանք ունենաք, այսինքն այդ հավիտենական կյանքը, որ ինքը Տերն է, ճանաչենք այդ կյանքը, այսինքն ճանաչել այդ կյանքը, ունենալ այդ կյանքը, որովհետև սա է հավիտենական կյանքը, որ ճանաչենք քեզ միայն ճշմարիտ Աստված եւ նրան, որ ուղարկեցիր Հիսուս Քրիստոսին, այսինքն կյանքի հետ հաղորդ լինել։ Սա է ուզում Աստված։ Այսպես եմ ես ճանաչում։ Ես ճանաչում եմ Քրիստոսի սերը։ Գիտեք, հավատքը նա չի, որ մարդը, որ Աստծո ողորմությունները լինում է իրան, ու ինքը մտածում է, որ ինքը մեծ հավատք ունի։
Հավատքը սա չի։ Հավատքը սա է, որ մարդը ճանաչում է Աստծո սերը եւ ընծայվում է Աստծուն ամբողջովին, հանձնվում է, հավատքը ընծայվել է նշանակում, հավատքը հանձնվել է նշանակում։ Մարդիկ հավատացին։ Հիսուս Աստծո որդի մեզ բժշկիր, 10 բորոտ էին։ Իրանք հավատում են, որ կարա բժշկի։ Սա էր հավատքը, գնացեք ձեր անձերը քահանային ցույց տվեք։ Ճանապարհին բժշկվեցին, միայն մեկը ետ դարձավ, այլ ազգի սամարացի, ուր են 9։ Հավատքը սա է, երբ որ մարդուն բացվում է Քրիստոսի սերը։ 2 Կորինթացիս 5-րդ գլուխ 14 եւ 15-րդ խոսքերում Պողոս առաքյալը գրում է, որ երբ որ Քրիստոսի սերը բացվում է, Քրիստոսի սերը հայտնվում է, Քրիստոսի սերը ստիպում է մարդուն, այսինքն գրավում է մարդու սիրտը, տիրում է մարդուն Քրիստոսի սերը, վասնզի Քրիստոսի սերը ստիպում է մեզ, այսինքն տիրում է մեզ, գրավում է մեզ, որ մենք սա ենք միտք առնում, թե եթե մեկը ամենի տեղ մեռավ, ուրեմն ամենը մեռած են, եւ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրանց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրանց համար մեռավ եւ հարություն առավ։ Քրիստոսի սերը սա է ստիպում է, սա է տիրում, որ մարդը ընծայվում է ամբողջովին Տիրոջը եւ ապրում է ոչ թե իր համար, իր ցանկությունների համար, այլ ապրում է Քրիստոսի համար, իր համար, իր կարևորը Քրիստոսն է, իր կյանքի իմաստը Քրիստոսն է, ինքը իր կյանքը տեսնում է Քրիստոսի մեջ։ Եվ Պողոս առաքյալը ունենալով Քրիստոսի սիրո հայտնությունը, ճանաչելով Քրիստոսի սերը, Գաղատացիս 2:20-ում խոսում է իր ընծայնման մասին, որ ինքը չի ապրում էլ։ Եվ կենթանի եմ ոչ թե այլևս ես, ինքը չի ապրում, էլ ինքը չի կենթանի իր ցանկությունների համար, իր համար չի ինքը կենթանի, ինքը իր համար, մեղքի համար, աշխարհի համար ինքը մեռած է։ Եվ սա անում է Քրիստոսի սիրո հայտնությունը մարդու մեջ, երբ որ մարդը ճանաչում է Քրիստոսի սերը, եւ կենթանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս է կենթանի ինձանում։ Եվ ինչ որ հիմա կենթանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքովն եմ կենթանի, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Աստծո որդու հավատքովն եմ կենթանի, որ հավատքով, որ այն հայտնության, որ եղել է, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց, եւ մի տեղ եմ ուզում կարդալ Եփեսացիս 3-րդ գլխի 19-րդ խոսքում գրված է, որ ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից գերազանց է, որ Աստծո ամեն լիությունով լցվեք, երբ որ մարդուն բացվում է Քրիստոսի սերը, ճանաչում է Քրիստոսի սերը, ինքը ընծայվում է Աստծուն, ինքը տեսնում է, որ Հիսուս Քրիստոսը իր անձի հարցը լուծել է խաչի վրա, ինքը պրծել է իր անձից, որ ավետիս եղբայրը խոսեց սկզբից չէ անձը ուրանալ եւ գնալ Քրիստոսի ետևից, իրան բացվում է խաչի հայտնությունը, այս գիտենալով մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որ այլևս չծառայենք մեղքին։ Տեսնում է անձի խաչված լինելը եւ տեսնում է, որ ինքը Քրիստոսի մեջ ապրում եւ իր համար կյանքը Քրիստոսն է։ Դրա համար Փիլիպեցիս 1:21-ում Պողոս առաքյալն ասում է. ինձ համար կյանքը Քրիստոս է եւ մեռնելը շա։ Էլ չի մտածում իր երկրավոր մարմնավոր կյանքի համար, հանձնված է Տիրոջը, ընծայված է Տիրոջը։ Արմեն եղբայրը հիշեցրեց Սեթակ Միսակ Աբեդնակովի այդ պատմությունը, իրանց համար կյանքը Աստված էր, ուրիշ ոչ մի բան։ Ու սա լինում է Աստծո հայտնությունից,
ում որ որդին կամենա հայտնել։ Ասափի համար էլ հիշեցվեց։ Մինչև հայտնությունը, մինչև այդ սրբության տեղը մտնելը, մինչև Աստծուց Ասափին հայտնություն լինելը, չէ, Ասափ ինչ էր ուզում։ Այն որ ասում էր ամբարիշները առողջ են, ինչ էր ուզում ասել։ Ես հիվանդ եմ, չէ։ Ամբարիշները հաջողակ են, ես անհաջողակ եմ։ Նրանք ավելացնում են ստացվածքը, իսկ ես աղքատ եմ, չէ, ինչ էր ուզում։ Այն մարմնավոր բաները, չէ, բայց ինչի համար ես չունենամ, ինչի համար ես չունենամ, բայց երբ որ եղավ հայտնությունը, Քրիստոսի սիրո հայտնությունը, Աստծո հայտնությունը, երբ որ եղավ, 25-26-րդ խոսքերում ասում է, «Էլ բան չեմ ուզում»։ Էլ երկրի վրա այս երկրավոր բաներ ոչ մի բան չեմ ուզում, միայն քեզ եմ ուզում, Տեր, սիրտս ու մարմինս էլ մաշվի, Աստված հավիտյան, իմ սրտի ուժն ու իմ բաժինն է, եւ սա անում Աստված մարդու կյանքում։ Երբ է անում։ Ես կարդացի Մատթեոս ավետարան 11-րդ գլխի 27-րդ համարը, բայց կուզեմ նախորդ համարներն էլ կարդալ 25-ից, այն ժամանակ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց. «Գոհանում եմ քեզանից, ով Հայր երկնքի եւ երկրի Տեր, որ իմաստուններից եւ գիտուներից այս բաները ծածկեցիր եւ երեխաներին հայտնեցիր»։ Հոր հայտնությունը երեխաներին։ Տեր Հիսուսը ասում էր, որ մինչև դարձի չգաք երեխայի նման չլինեք։ Իմաստուններ, գիտուններ, նրանք ովքեր որ ուզում են իրանց իմաստությունով, իրանց գիտությունով հասկանալ Աստծո սերը, սերտել ավետարանը, Աստծո խորհուրդները, իրանց համար փակ է։ Երեխաներին հայտնեցիր, երեխաները ովքեր են երեխաները։ Երեխաները նրանք են, որ իրանցից դադարած են, որ կարիքավորի պես խոնարհված են Տիրոջ առաջ։ Երեխաներին հայտնեցիր։ Թող Աստված օրհնի, որպեսզի մենք երեխայի նման խոնարհված լինենք Տիրոջ առջև։ Իսկ դուք ինչ եք ասում ինձ համար, ով եմ ես։ Երբ որ մարդը երեխայի պես խոնարհված է լինում, իրան Աստվածանից լինում է Աստծո սիրո հայտնությունը, իրան լինում է, Պետրոսը մեկ ուրիշ տեղ ասեց, ուր գնանք, Տեր, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես եւ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, որ դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Սա հայտնություն է Աստվածանից, սա հայտնություն է Հորից։ Սրա համար թող Աստված օրհնի, որպեսզի մենք, այո, խոնարհված Տիրոջ առաջ, կոտրված, միայն մեկ սիրտ կա, որ Տիրոջ համար հաճելի է։ Այն մարդկային են արարքները, արարողությունները, չգիտեմ ինչերը, դրանք զրո են։ Կոտրված ու փշրված սիրտը դու չես անարգիլ ով Աստված։ Ինչ է ուզում Աստված։ Աստված ուզում է իր անձի հայտնությունը մեզ։ Եվ սա էլ ասեմ ու ավարտեմ։ Ես եւ Հայրը կգանք եւ բնակություն կանենք նրա հետ։ Երբ որ ասում էր իմ անձը կհայտնեմ, հարցրեցին, ասեցին, ինչ է նշանակում քո անձը կհայտնեմ։ Քո անձը կհայտնես։ Քրիստոսի անձը հայտնել իր սիրո հայտնությունը սա է։ Ես եւ Հայրը կգանք եւ բնակություն կանենք նրա հետ։ Եվ այստեղ ամբողջանում է այն խոսքը. ես եկա, որպեսզի դուք կյանք ունենաք եւ էլ ավելին։ Այո, Աստված ուզում է, որպեսզի մենք կյանք ունենանք եւ էլ ավելի։ Երկնքի թագավորությունը լինի մեր սրտերի մեջ։ Ուրախությունը եւ երջանկությունը լինի մեր սրտերի մեջ։ Մենք ունենանք այդ հավիտենական կյանքը, երկնային կյանքը, երկնքի օրերը ունենանք երկրի վրա։ Սրա համար կան լիքը դժվարություններ, հոգսեր, խնդիրներ։ Մարդը սրանց համար չի ընկճվի, չի մնա այդ հոգսերի տակ, այլ ինքը հավատքով ընծայված է Աստծուն։ Ինձ համար կյանքը Քրիստոս է,
մեռնելն էլ օգուտ։ Թող Տիրոջ ողորմությունը լինի։ Ամեն։